Լինելով արհեստական բանականության ինժեներ, առաջին հերթին կներկայացնեմ ուսուցչի օրինակը, այսինքն երբ գնում ենք դպրոց եւ ուսուցիչում ես ինչ-որ բան է սովորեցնում, մենք մեր փորձառությամբ, ինչ-որ բաներ փորձելով կարողանում ենք մեր գիտելիքները օգտագործել առօրյա կյանքում։ Այսպես էլ արհեստական բանականության ինժեներները սովորեցնում են մեքենային կատարել առօրյայում սովորական գործողությունները ավտոմատ տարբերակով։ Առհասարակ չեմ սիրում առանձնացնել ամենամեծ դժվարություններ, որովհետև կյանքի տարբեր փուլերում դժվարությունները տարբեր են, բայց երևի թե նշեմ ուսանող շրջանում ֆինանսական դժվարությունները, որովհետև լինելով մարզից դժվար էր Երևանում միաժամանակ փոխել թե բնակարանի ծախսերը, թե ապրելու ծախսերը եւ թե ուսման վարձը, ու տարբեր կրթաթոշակների դիմելով, տարբեր բարիերների օգնությամբ ամեն ինչ ստացվեց։ Վերջին հաջողությունս երևի թե նշեմ, դա Ֆրանսիայում պրակտիկա անցնելն ու հենց այնտեղից աշխատանքի առաջարկ ստանալը, քանի որ Ֆրանսիան դինելով աշխարհում լավագույն արհեստական բանականության զարգացման ոլորտում, իրոք անփոխարինելի փորձեր այնտեղ երկու ամսով պրակտիկա անցնելը։ Որպես իմ խորհրդանիշ, դինելով հայ քրիստոնյա, որպես խորհրդանիշ ընտրել եմ նուրը, որովհետև դարեր շարունակ հային նկարագրել են նուրը, այսինքն նուրը եղել է թե մեր զարդանկարչության մեջ, թե մանրանկարների մեջ, ամենտեղ տեսնում են նուրը։ Ու նրան կեղևը, ինչպես գիտենք, դառն է, իսկ մեջը պտուղները քաղցեր։ Այս կեղևի դառնությունը իմ կարծիքով բնութագրում է ընդհանրապես կյանքի դժվարությունները, կյանքի դառնությունները, փորձությունները, ու անկախ այդ ամեն ինչին պիտի փորձենք մեր ներքին քաղցրությունը պահել, ու ինչքան որ կեղևը դառնանում է, այսինքն ինչքան փորձությունները շատ են, ինչքան շատ բաներ հաղթահարենք, այնքան ներսի պտուղը ավելի քաղցր է լինում, հետևաբար մեր արդյունքները ավելի քաղցր են լինում։ Եթե նայենք մասնագիտական ճանապարհի եղող դժվարությունների մասին, առաջին հերթին ոչինչից չվախենալն է, փակ դռներից չվախենալ, անընդհատ նոր դռներ ծեծելը, նաև անընդհատ ինքնակատարելով գործվելը, տարբեր տրեյնինգների մասնակցել, տարբեր պրակտիկաների գնալ, անգամ քիչ գիտելիքներ ունենալու դեպքում փորձել հնարավորինս շատ բաներ դասընթացների մասնակցել, որպեսզի կարողանանք հասնել այն մակարդակին, որը թույլ կտա աշխատել ոլորտում։ Եթե նայենք որպես գլոբալ նպատակ, այդ նպատակի ճանապարհին եմ, այսինքն դեռ չեմ հասել վերջնական նպատակին, բայց գտնվում եմ այնտեղ, որտեղ որ հիմա իրոք երջանիկ եմ ու իրոք ճանկերիս արդյունքում եմ հասել այստեղ, հետևաբար իրոք կողեմ այն իրավիճակից, որում հիմա գտնվում եմ։ Մասնագիտությունը ընտրելու համար առաջին հերթին պետք է մեծ սեր մաթեմատիկայի հանդեպ, ընդհանրապես հրամանատարության հանդեպ, խնդիրներ լուծելու հանդեպ մեծ սեր, որովհետև շատ մարդիկ ուղղակի անհամբեր են ու չեն սիրում խնդիրներ լուծել, այսինքն ոլորտում պետք է համբերություն եւ անդադար ինքնակատարելագործվելու ցանկություն ու սեր։ Արհեստական բանականությունը տանում է նոր հնարավորությունների եւ ընդհանրապես ապագայի աշխարհ։ Այսինքն, սովորեցնելով մեքենաներին անել այն գործողությունները, որ անում են մարդիկ, մենք ստեղծում ենք նոր կարելի ասել քաղաքակրթություն մարդը զուգակցված մեքենայի հետ, որը ավելի խելացի էլ դառնում օրեցօր, հետևաբար արհեստական բանականությունը առաջին հերթին ապագայի մասն է։ Չէի վախենա փակ դռներից, ինչպես նշեցի, որովհետև շատ ժամանակ դրանք ինձ խանգարում էին առաջացնել, այսինքն հանդիպելով մի քանի ձախողությունների, երբեմն դժվար էր լինում շարունակելը։ Ճիշտ է, տարբեր փուլերում կարողացա ինձ հաղթահարել ու անցնել առաջ, բայց ամենամեծ դժվարությունները երևի դրանք էին այդ ճանապարհին, որ կփոխվեի ու ավելի քիչ կենտրոնանայի ձախողումների վրա։